Ողջունում եմ ձեզ։ Շնորհավորում եմ ձեզ Սպարապետի ծննդյան օրվա կապակցությամբ։ Նաև շնորհավորում եմ պատանիների երդման կապակցությամբ։ Ազատ։ Մեծարգո ազգային ժողովի նախագահ, հարգարժան պաշտպանության նախարար, սիրելի հրավիրվածներ, հարգելի ներկաներ, շնորհավորում եմ բոլորիս այս հրաշալի տոնի կապակցությամբ, Սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրվա արդիվ։ Շնորհավորում եմ աշխարհասփյուր հայությանը, հայ ժողովրդին, մեր զոհված եւ ամայթ կորած հայ որդիներին, մեր հերոս մայրերին, երասերունդ երկրապահին, հատուկ ուզում եմ շնորհավորել մեր ազգի մեծ մայրիկին, Գրետա մայրիկին։ Թույլ տվեք բոլոր ներկաներիս անունից բարձրաձայն հնչեցնել ծնունդդ շնորհավոր Սպարապետ։ Հաստ է, որ մեր պետության մեջ ամենակայացած կառույցը հայոց բանակն է, որի հիմքում Վազգեն Սարգսյանն է կանգնած։ Զինադադարից հետո երկրապահի հիմքի վրա ստեղծվեց հայոց բանակը, դարձավ պետության հզոր հաղթաթուղթը, արտաքին քաղաքականության շփումներում համոզված եմ, որ ձեր այսօր է Եվս հայոց բանակը հզոր է ու ամուր և պատասխանատու մեր ժողովրդի և անկախության համար։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգարժան զորավար, պարոն գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյան, հարգելի մարտական ընկերներ, պետական այրեր, սիրելի երկրապահներ։ Այսօրը խորհրդանշական օր է հայ ժողովրդի համար, մենք տոնում ենք Սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրը և միջոցառումների շարան, որոնք որ սկսում են Եռաբլուրից և ավարտվում Ծիծեռնակաբերդով։ Քիչ առաջ մենք այցելեցինք Եռաբլուր, որտեղ Սպարապետի և մեր բոլոր մարտական ընկերների շիրիմներին այցելելով ևս մեկ անգամ հիշատակի տուրք մարտուցեցինք նրանց։ Վազգեն Սարգսյանի ծննդյան հենց օրը, հիշելով բոլորին անուն առ անուն, հիշելով նրանց կատարածը հանուն այսօրվա, հանուն մեր հայրենիքի ապագայի։ Այսօր Վազգեն Սարգսյանը երևի թե մեր կողքին է հոգեպես, ֆիզիկապես մեզ մոտ չլինելով, այնուամենայնիվ վերահսկում է մեր բոլորի գործունեությունը։ Վազգեն Սարգսյանի երազած երկիրը այսօր շարունակական առաջընթաց է ապրում, որպես պետական, քաղաքական, ռազմական գործիչ, որպես բանակի զինվոր, որպես մարտական ընկեր և երկրապահ, Վազգեն Սարգսյանը երազել էր, որ մենք հայ ժողովրդի նորարյա պատմության ընթացքում կկառուցենք մեր երկիրը, կձևավորենք իշխանության բոլոր թևերը և մեր ժողովրդի պատմության ընթացքում կապացուցենք, որ այսօր մենք ունենք անկախ ազատ հայրենիք, անկախ ազատ Հայաստանի Հանրապետություն, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, ովքեր որ ապացուցել են, որ կարող են աշխարհի մնացած բոլոր երկրների, ժողովուրդների հետ միասին իրենց արժանի տեղը ապահովել երկրագնդի վրա։ Սպարապետի թորնիկն է, զորավարի բալիկը, թարնամ թուրքի սարսափը, հայոց ազգի պաշտպանը, ես 5 տարեկան եմ, բայց եղբայրներիս նման պատանի եք ճապայել, մայրիկս գիտի, որ զինվոր են դառնալու, Սպարապետի նման խիզախ, զորավարի նման քար, բոլորիդ նման հերոս, մամրան չտխրել, մենք չենք թողնի, որ անօրեն դուր կտիրի մեր հողին, մենք հայկի ծորներն և այլն նոր անգամ պաշտպանենք մեր դարավոր երկիրը։
Ընդունվելով Հայաստանի Հանրապետության Երկրապահ կամավորականների միության պատանի երկրապահ ակումբի շարքերը հանդիսավոր կերպով երդվում են անվերապահորեն կատարել ինձ վրա դրված բոլոր պարտականությունները, հրամանատարներից կարգադրություններն ու հրամանները, ենթարկվել պատանի երկրապահ ակումբի կանոնադրությանը, սիրել հայրենիքս, հայոց բանակը, ուսման մեջ լինել առաջավոր, դառնալ երկրապահի արժանի հետնորդ, հայոց բանակի արժանի զինվոր։ Եվ այսօր այստեղ հայոց մեծ եղերնի 100-ամյա տարելիցի շեմին մեր բյուրավոր նահատակների հավաքական հուշարձանի առջև դառնալ պահանջատեր մեր արդար իրավունքների։ Ու թե դրժեմ երդումս, թող պատժվեմ կանոնադրության ողջ խստությամբ, երդվում եմ։
գլխավորում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության պատվո պահակային խումբը։ Անցնում են ավագ սերնդի երկրապահները, հարկ ու պատիվ հարազատ ժողովրդին հաղթանակներ պարգևած հերոս հայորդիներին, շքերթին մասնակցում են ավագ սերնդի երկրապահներին փոխարինելու եկած երիտասարդ երկրապահները։ Ողջույն ձեզ, երիտասարդ երկրապահներ։ Հպարտորեն քայլող այս կուր շարքերը պատանի երկրապահներն են։ Ապրեք, այսօր մեր քաղաքապետին ճանաչում եք, մեր երկրապահի վարչության անդամն է։ Ապրեք, մալադես, ապրեք, այսօր մեր երկրին մի հատ նորից արթնացրեցիք, որ զգաստացեք, տեսեք ինչ լավ սերունդ ամեցանք։ Իմացեք, մենք ձեր կողին ենք, կողին չէ, ձեր առաջից, բայց հետո դուք դիվեզից անցնեք։ Որ վաշկնա։ Estağız bazı, ama gene müthiş karşılıklı. Müthiş lava yapar. Երկու